Սերժ Սարգսյանին պետք է պաշտոնան կանել, քանի որ նա բռնազավթել է իշխանությունը, կատարել քրեորեն պատժելի արարքներ, ցուցաբերել անգործություն։ Հայ ազգային կոնգրեսի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի 10 կետանոց պահանջն է, որը նա ներկայացրեց ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովին։ Ամենևին հակված չեմ մտածելու, որ սրանք այստեղ ամփոփված են Սերժ Սարգսյանի թույլ տված բոլոր այն արարքները, որոնք կարող են սահմանադրությամբ սահմանված կարգով հանգեցնել նրա պաշտոնանկությանը։ Զարուհի Փոստանջյանը կողմ է նախագծին, գիտի, որ այս նախագիծը ազգային ժողովում որևէ քաղաքական ուժի կողմից աջակցություն չի ստանա, բայց համոզված է վաղ թե ուշ Սերժ Սարգսյանը նստելու է մեղադրյալի աթոռին։ Հավանաբար նման մի միջոցառում կկազմակերպվի Ազատության հրապարակում եւ տեղի կունենա դատավարություն։ Նրան հետաքրքրում էր, արդյոք այդ դատավարությանը ներկա կլինի նաեւ պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահը։ Վկայություններ տալու եք, որպես այս իշխանության մի մասը, թե փախչելու եք։ Հանգիստ եղեք, մենք էլ չենք փախնելու, դուք էլ միշտ Ազատության հրապարակում հանրահավաքներ անելու եք։ Նիկոլ Փաշինյանի նախագիծը Հովհաննես Սահակյանը պատգամավորի հայտարարությունների ամփոփ ժողովածու է հիշեցրել։ Նա հայտարարեց, որ ներկայացված հարցը ոչ թե իրավական, այլ քաղաքական հարթությունում քննարկվող հարց է։ Հետևաբար Հայաստանի Հանրապետական կուսակցությունը դեմ է լինելու։ Դեմ արտահայտվեց նաև Հայ ազգային կոնգրեսի պատգամավոր Գագիկ Ջահանգիրյանը։ Որոշման նախագիծը իրավաբանական կամ իրավաբանորեն անգրագիտություն է։ Երբ Նիկոլ Փաշինյանը որոշեց անդրադառնալ նրա խոսքին, պարոն Ջահանգիրյանը նախ հայտարարեց, որ պետք չէ իրեն անդրադառնալ, ապա լքեց դահլիճը չմասնակցելով քվեարկությանը։ Գլխավոր դատախազ դառնալու ձեր երազանքի իրականացումը ընդամենը 1 օր առաջ փլուզվել է եւ այդ երազանքը իրականացնելու համար դուք հիմա նոր սցենարներ կառուցելու եւ նոր սցենարներ գծագրելու եւ նոր տեղերում հայտնվելու անհրաժեշտություն ունեք եւ այսօր արեցիք այդ անհրաժեշտության առաջին քայլը։ Նիկոլ Փաշինյանի նախագիծը մեկ կողմ 5 դեմ ձայների հարաբերակցությամբ բացասական եզրակացությամբ չներառվեց ազգային ժողովի քառօրյայի օրակարգում։ Միակ կողմ արտահայտվողը Զարուհի Փոստանջյանն էր։